ես ենթադրում եմ, որ ինձ համար որոշակի ստեկեցում մոտ եղավ, որ պարոն Մարուքյանի մոտ մի թեթև մոլորություն կա վերահսկողություն հասկացության շուրջ, որովհետև եթե պարոն Մարուքյանը կարծում է, թե օրենսդրի վերահսկողության մեջ մտնում է գործադիրի որ կադրային ինչպես հանել տեղավորելը, ապա այստեղ դուք արդեն ոչ թե վերահսկողության, այլ կոնտրոլի և իշխանության մասին խոսում, և այստեղ արդեն մի ճյուղը անցնում է մյուսին, բայց հարցը այլ բանի մասին է։ Պարոն Մարուքյան, դիցուք պատգամավոր X-ը իր շուրթերով հարց տալուց հետո, իր կուսակիցների, այլ մարդկանց կողմից հարց տալուց հետո, այս նույն սրահում, բազմիցս լսել է այդ հարցի պատասխանը, որ կրճատվողների թիվը մի քանի տասնյակի մասին է խոսում։ Եվ վերջում հարցապնդումից հետո ամբողջ 10,000-ի մասին է խոսում։ Ինչպես կանվանեք այդ մարդու, այդ պատգամավորի վարքագիծը։ Շնորհակալություն։ Հարգարժան պատգամավոր, ուրեմն պարոն Մարուքյանը կամ ես, եթե ձեր կարծիքով մոլորության մեջ եմ, թողեք ես մնամ մոլորված, որովհետև ոնց որ թե իմ մոլորությունը ահավոր անհանգստացրել է ձեզ և ձեր խմբակցությանը և իշխանությանը ընդհանրապես, դուք երբ որ կդառնաք ընդդիմություն, դուք անմոլոր կվերասկեք գործող իշխանությանը, հուսով եմ այդ ժամանակ մենք կլինենք իշխանություն, դուք անմոլոր կվերասկեք։ Ինչ վերաբերում է ձեր կողմից նշած տասնյակին, ես փոխվարչապետի և պարոն Հարգարժան նախարարի կողմից ստորագրված նամակ եմ այստեղ հրապարակում, որտեղ գրված է 10,000 հավելյալ արդյունք չստեղծող հանրային ծառայողներ դառնան գործազուրկ։ Փակագծեր տուժվեն, ապա դրանից շահելու է հայոց պետականությունը, ոչ հասարակությունը։ Ես հարց եմ տալիս, ասում եմ 10,000 են, թե տասնյակ են։ Հա, եթե անգամ հիմա արցնում ենք, բայց հարցապնդում ինչի՞ համար է, այդ հարցին պատասխանում է նախարարը, քանի հոգի է, այդ հարցը լսեցի, քանի հոգի, թիվը լսեցի, քանի հոգի, ասում է այո։ Եղբայր հիմա իրար հետ կանգնած լսում է։ Արձագանքի համար համազասպանել է։ Թիվը ասեք, խնդրում եմ, արձագանքի մեջ ասեք թիվը։ Ուրեմն, այս տեմպերով դժվար թե դուք իշխանություն դառնաք և վերահսկելու, ինչ-որ մի օր ուրիշները դառնալու իշխանության, ես կուզեի, որ դուք գործելավոճը փոխեք։ Ինչ վերաբերվում է թվին, այդ թիվը այս սրահում հնչեցվել է բազմիցս, նաև այսօր առավոտյան պարոն Զելալյանի շուրթերից, և հաստատ հարյուրավոր անգամ պակաս է եղել, քան 10,000-ը։ Եվ երբ որ դուք մեջբերում եք անում, լավ կլինի հատվածաբար չմեջբերեք այլ ամբողջ նախադասությունը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն պատգամավոր, ես ձեզ ասեմ հետևյալը, մենք այն ինչ որ անում ենք, բնականաբար մեր պատկերացրած քաղաքական մշակույթի մեջ ենք անում, և դա դասական ընդդիմադիր գործունեություն է, եթե դա ձեզ դուր չի գալիս, անորմալ է, մյուս ընտրություններին մի քիչ բան կանեք, հակակարողության թեզը կաճացնեք ձեր կողմից, կարող է ազդի քիչ ձայն տանենք, կարող է ազդի չտանենք, կյանքը ցույց կտա, թե ով կգա իշխանության, ով կմնա, ինչ կանի, դա հիմա քննարկման առարկա չի, 5 տարի դուք եք, բայց այն թիվը, որը որ ընկել է մամուլ, հետո մարդկանց անհանգստացրել է, հետո տարատեսակ հայտարություններ են արվել իշխանության տաբեր ներկայացուցիչների կողմից, հասարակության մեջ առաջացել են լուրջ մտահոգություններ, այդ մտահոգությունները փարատելու կամ հաստատելու վերաբերյալ այս հարցապնդումը այսօր խորհրդանում քննարկվում է, բայց դուք դրա պատասխանը չունեք, և ոչ միայն իշխանությունը, այլ այդ պատգամավոր որպես դուք, և այդ թիվը էլի դուք չասեցիք, եթե ասում եք այդ թիվը ասվել, ապա ի՞նչ ասվել, ու՞մ ասվել, էլի չկա ոչ մի բան, ու՞ չասեցիք, թե փողմասպետներին ինչի՞ չեք կրճատում։